Знаете, тенденция не в том, планируем ли мы, да, однозначно планируем, в ближайшие 100 дней после выборов, то есть после того, как наша партия придет во власть. Но что касается тенденции, тенденция должна была быть у действующей власти на протяжении последних 8 лет, потому что это смешно, раз предыдущая власть за 4 года смогла провести 70% газификации региона, то есть Чавахетского региона, то действующая власть за 8 лет, если оставила без газа 80, вот из-за этого и люди хотят перемен, из-за этого люди сделают изменения во власти, то есть изберут другую власть, а мы как будущая власть обещаем, что в первые 100 дней после избрания мы начнем те проекты и закончим очень быстро, потому что у нас грандиозные планы по отношению к этому региону. И терять время, чтобы еще 8 лет говорить о газе, думаю, бессмысленно. Мы обещаем это сделать быстро, в конкретные сроки. Եթե մունիցիպալիտետը իրան գործարութները հստակ գիտի, ոչ թե Գիլեմ Անդրովիչի նշանակում, ինքը պիտի այդ հարցը արձերան դարձնի պատասխանության կանչ, կամ բանկրոտ հայտարել պետական կառավարիչ նշանակի անցնի։ Բայց ես կային ամբողջ օրենք հաշվի, իրոք ճիշտ բաշխի բյուջետը, մեղավորների պատճառը ժամանակ տալու, մեր ժողովուրդը չեմ զրոյշտում նստիմ, թողել են իրանց։ Գազ քաշի քեսը ունեն, գազ քեսը չունեն, որը պետք է պարտադիր մարդկանց համար այդ մեծ հարց է։ Ասեմ, եթե ընտրվեմ, այդ հարցում ես ուշադրություն կդարձնեմ, մեծ ուշադրությամբ դժվարկեմ գազը։ Այդ ձգտենք դե շատ շուտ լուծվի մարդկանց այդ խնդիրը, որովհետև այս օրվադրությամբ տակիտակ իրանք գյուղեր կան ու շատ անբարենպաստ պայմաններում են ապրում։ Գազաֆիկացումը вообще ասեմ ձեզ գենե պետությունը կամ ժողովուրդ իրանք գազին հիմնար вообще գազաֆիկացում չի ենե կամ երել է ու դեռ իրան հարմար է դե ռոպեին որ պետությունը որոշեց որ այդ ուտը գեղ գազ ունենա ադ ռոպեինա կունենա եթե ֆինանսի հարց է պետությունը ֆինանսին հարցը լուծեցե գազին հիմնարկինա մինիստրստը էկոնոմիկին ունի հետները դակավոր որ իրանք գազը քաշեն դի вообще իրանք քաշած այլն էին դի մինչև հիմա էլ դիտներ անցնել եմ ինքը հայերենք նախին չի քաշած մինչև դե նոր գաշենք վերդի քաշի անպայման մենք ադ հարց չբացասնենք դա հարցը լուծենք շուտ է դիեք որ Նինոս Վինդավշյանը բոլոր գազաֆիկացումը կատարել է իսկի դա կամպանիա բացի դրանից մեր օգնությամբ մենք նաև վերջի տարիները Խոգան գյուղը եւ Սաղամոր գյուղը նորից գազաֆիկացրել են ինչ վերաբերվի է 8-ը գյուղին ես ունեմ իմ պամոշնիցայի հետ օգնականի մոտ Եվգենիայի իմ հարավոր ու բոլոր հետերը որ 2 տարի առաջ մի տարի առաջ ես դիմել եմ 8-ը գյուղի համար մեր էկոնոմիկայի նախարարի նրա պատասխանը գելե ուրեմն որ անպայման 21 թվի ու 20 թվի մենակ ճուճքա բդնային դավին է ուրեմն որ այդ գազաֆի գազվի 21 թվի այդ հյուս գյուղերուն համար բացի դրանից եթե այսի գազ կամպանիայի ֆինանսավական ուրեմն դրությունը լավանա որոշ գյուղեր որ ապուլ ախալքալա այսօր պատրաստ էի այդ գազաֆի գազումը կատարեին եթե ֆինանսի պոլիցիան չգար այդ ամբողջ հարաբանությունը չառներ անել պատրաստ էին այդ ապուլը որ գյուղ այդ գազաֆի գազվեին նաև Համսար, որը Համսար, որը մեծ Համսար։ Դա պլանների մեջ կա։ Ցինը 8 ժող գազաֆիկացվել է երկու շրջանը։ Իհարկե մենացածուց գյուղներ պետք է գազաֆիկացվեն։ Մեր ծրագրերի մեջ կա ամեն ինչ պետք է անենք, որ գազաֆիկացնենք։ Իսկ եթե մի հոգի կա, որ կարող է գործը կատարել, դա ESG գազ կամպանիան է, իհարկե պետության օգնությամբ։